1990-ականների սեպտեմբերին մի խումբ հայազգի քաղաքական գործիչներ, մտավորականներ հացադուլ հայտարարեցին, նպատակ ունենալով ԽՍՀՄ-ի և ամբողջ աշխարհի ուշադրությունը հրավիրել Արցախի վրա։ Հացադուլը լայն արձագանք ստացավ և վերածվեց համազգային պայքարի խորհրդանիշի։ Հացադուլը դադարեցնելու կոչով նրանց այցելեց Ամենայն Հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը։ Պահպանվել են բացառիկ կադրեր, որոնցում կաթողիկոսը դիմում է Արցախի հայ ժողովրդին։ Ղարաբաղյան խնդիրը շուտով կլուծվի, վերջացած հարց է։ Վերջացած հարց է, ասում էի։ Դուք այն ատեն լավատես էիք շատ։ Ես ոչ այնքան։ Ալո, այստեղ ողջույն ձեզ։ Ձեզ խոսում է Վազգեն Կաթողիկոսը։ Այստեղ հավաքված ենք Զորի սենյակում, բոլոր հացադուլ անողները և ուրիշ ընկերներ այստեղ շատ, և հանդիսավոր պահ է, երբ նրանք հացադուլը վերջացնում են և սկսում են իրենց կյանքի նոր ճանապարհը շարունակելու իրենց սրբազան գործը։ Այս հանդիսավոր պահը պատմական է և իրենց համար, և մեզ համար, և մեր ողջ ազգի համար, և կարծում եմ մանավանդ ամբողջ Արցախի հայության համար։ Այս առիթով ես շատ հուզված եմ և սրտանց իմ ողջույնը և օրհնությունն եմ ուղարկում ձեզ, ղարաբաղցիներիդ բոլորին, որպեսզի ամուր, միասնական, վճռական, մեկ մարդու պես անսասան մնան, մինչև վերջնական հաղթանակը արդարության և ազատության։